Գարնանային գեղեցիկ օրը նշանավորվում է բացառիկ միջոցառմամբ։ Խոշոր ներդրումներից հետո նորովի դռներն է բացում տարածաշրջանում եզակի ու գերժամանակակից Արենա կոնցերտ հոլը։ Այս պահին ինչպիսի զգացողություններ ունեք, Տիկին Ծավուկյան։ Ինչպիսի զգացողություն կունենար հասակ առած մայրը իր որդու հաջողությունների համար։ Բոլորիս աչքը լույս լինի, առողջ լինենք, երկար կյանք ունենանք։ Հաջողություն, երջանկություն, երկարակեցություն և շատ հարսանիքներ։ Շատ-շատ։ Մարտի 16, 2025 թվական։ Հիշենք այս օրը։ Այս օրով վերազինվեց, վերանորոգվեց և վերաբացվեց Արենա կոնցերտ հոլը։ Շքեղությամբ ու ազնվական նրբաճաշակությամբ մշտապես աչքի ընկնող ու արդեն սիրված փառաբուն համալիրը այցելուներին ներկայանում է նոր ոճով, սահմանելով նոր չափանիշ։ Հայաստանն այսպիսով կարող է դառնալ համաշխարհային աստղերի համար ավելի հասանելի։ Նորարարական դիզայն, գերժամանակակից լուսային ու ձայնային համակարգեր օգտագործվել են համաշխարհային ճանաչում ունեցող Grandma, Madrix, Pangolin համակարգերի վերջին մոդելները։ Արենա կոնցերտ հոլում հնարավոր է տարածաշրջանում նմանը չունեցող կինետիկ տեխնոլոգիաների կիրառմամբ լուսային աննախադեպ շոու վայելել։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվել հնչողությանը, որ կորպորատիվ խնջույքներն ու համերգներն անցկացվեն ամենաբարձր մակարդակով, մաքուր ու որակյալ ձայնով։ Սրահը վերազինվել է L Acoustics ճանաչված բրենդի վերջին սերնդի արտադրանքով, որը սպասարկում է համաշխարհային աստղերին։ Առաստաղը համալրվել է թվային վահանակներով, այն կառավարվող է։ Նորարարության շնորհիվ հնարավոր է դարձել յուրաքանչյուր միջոցառում անցկացնել անհատական ձեռագրով։ Գեղեցիկ է սրահը և շատ նորարար տեսքով հանդես եկավ ու ես վստահ եմ, որ այստեղ երջանիկ միություններ կկազմվեն և կլինեն լավ նախագծեր։ Սրտանց շնորհավորում եմ բոլորին։ Բնակվելով արտերկրում, ասեմ, որ չափանիշների և ստանդարտների ոչ մի բանով չի զիջում և ասեմ, որ մեր տարածաշրջանում ինձ համար նման հնչողություն, նման լուսային էֆեկտներ, սա առաջինն է, որ ես տեսնում եմ ու շատ ուրախ եմ, որ ոչ մի ջանք չի խնայվել, որպեսզի մեր հայ ազգը ունենա էլ ավելի զարգացած տեխնիկայով հագեցած մի սրահ, որտեղ կարելի է անցկացնել յուրաքանչյուր ուրախ տոնակատարություն։ Շնորհավորում եմ։ Մենք շատ բեմերում ենք երգել աշխարհի և կարող եմ ասել, որ ոչ թե ոչնչով հետ չի մնում, այլ շատ-շատ ավելի մեծ առավելություններ ունի իր լուսային և ձայնային նորագույն տեխնոլոգիաներով, տեխնիկայով։ Հուսամ առիթ կունենանք այստեղ ելույթների, որովհետև հիացած եմ ուղղակի, այնպիսի բաներ տեսա, որ մինչ այսօր դեռ չեմ տեսել։ Իսկապես շնորհավորում եմ և մեզ բոլորիս, և պարոն Ծառուկյանին։ Հրաշալի է, գեղեցիկ, նոր, թարմ լույսեր, տեխնիկա։ Վստահ եմ, որ գեղեցիկ միջոցառումներ են անցկացվելու։ Արենա կոնցերտ հոլը նախատեսված է 700 հոգու համար։ Եռահարկ սրահի բոլոր անկյուններից տեսանելի է շքեղ բեմահարթակը։ Առաջին իսկ հայացքից երբ մտնում ես, մի հատ ուրիշ աշխարհում ես հայտնվում, կարծում եմ ամեն ինչ շատ նորաձև է, գրագետ է, հետաքրքիր է ու ժամանակին համահունչ։ Փարամոնը միշտ եղել է բարձունքում և ճարտարապետական առումով, և որակի առումով իհարկե, ու այսօր շատ հանկարծակի եկանք, որտեղ կորդինալ փոփոխություն ամբողջությամբ ու իսկապես շատ, շատ, շատ գեղեցիկ է։ Նաև ուրախ եմ, որ մեր հանրապետությունը ի վերջո ունի նմանատիպ վայր, որտեղ կարելի է իսկապես շատ բարձրաճաշակ և շատ գեղեցիկ միջոցառումներ կազմակերպել։ Շնորհավորում եմ բոլորին։ Տպավորությունը շատ լավն է, շատ սիրուն է։ Ես շատ երկրներում եմ եղել, ոչ մի բանով չի զիջում, եթե ոչ առավելը։ Շատ սիրուն իրադարձություն է և շնորհավորում եմ պարոն Ծառուկյանին և մեզ բոլորիս, որ Հայաստանում վերաբացվեց ևս մի շատ հետաքրքիր վայր։ Տպավորությունները շատ-շատ շատ են։ Տարածաշրջանում չկա նման բան և ես շատ ուրախ եմ, որ պարոն Ծառուկյանը վերջապես վերաբացեց և այսպիսի շքեղություն, այսպիսի զալ, դահլիճ եւ համերգային, եւ ռեստորանային չկա։ Ես շատ ուրախ եմ եւ երազում եմ, որ իմ մենահամերգը, որը վաղուց չի եղել, հենց այստեղ էլ լինի։ Տպավորությունները շատ-շատ լավ են։ Ես շատ անգամներ եմ եղել այստեղ, վստահ եմ, որ էլի կլինեմ վերաբացումից հետո։ Կատարվել են ընդհանուր ինտերիեր փոփոխություններ եւ նախասրահի հետ կապված, ոնց որ տեսնում ենք, շուրջ բոլորը էկրաններն է, բառը մեր իր կառուցվածքով նորից էկրանների լուծում ունի ստացած եւ սրահը ամբողջությամբ վերափոխված է։ Համալիրն իր շքեղությամբ ու լույսերով տպավորում է նախամուտքից սկսած։ LED էկրանները համալրված են միջազգային ծրագրերի առաջատար հավելվածներով։ Արտադրված են հատուկ այս տարածքի համար։ Համալիրը շլացնող է, այն կզարմացնի ոչ միայն Հայաստանի ու տարածաշրջանի, այլև հեռավոր երկրներից ժամանած բոլոր հյուրերին։ Ես երջանիկ եմ, որ իմ որդին կառուցել է, կառուցում է ու դեռ պիտի կառուցի։ Տալիս եմ իմ օրհնությունը, որ կազմակերպեն բազմաթիվ հարյուրավոր հարսանյաց հանդեսներ եւ ունենանք գեղեցիկ հայ բալիկներ։ Եւ Աստված թող պահապան լինի մեր ողջ ազգին, մեր հանրությանը։ Պետք է լինի երկրին խաղաղություն, տնտեսության զարգացում եւ ամենակարևորը, որ այս համալիրը, որ կառուցել ենք, շատ հարսանիքներ են եւ շատ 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 բալիկներ ծնվեն, որ մեր ազգը ուրախանա, անվտանգ, ապահով, թող Աստված պահապան լինի մեր ազգին, մեր ժողովուրդին, մեր ազգն ժողովուրդը իրավունք ունի լավ ապրելու, վայելելու։ Թող Աստծո ձեռը մեր ժողովրդի գլխից անպակաս լինի։